Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, պան Գալստյան, ես ուզում եմ ձեր ներկայացվածի առիթը օգտագործել և կենտրոնական բանկի գործունեության մասով որոշակի տեղեկություն փոխանակենք ազգային ժողովի ամբիոնից, նախ արձանագրելով, որ դուք իսկապես բանկերի նախարարը չեք, և ամենևին այդ հավակնությունները չունենալով, այն ու ամենայնիվ ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվականի նոյեմբերին ես խորհրդարանում բարձրաձայնել էի հարց Արցախի մեր հայրենակիցների վարկային խնդիրների վերաբերյալ, որոնք որ ունեին բնակարաններ, գնել էին հիփոթեքով բնակարաններ և անկախ իրենց կամքից ըստ էության նրանք հանձնել էին այդ բնակարանները Շուշիում, Հադրութում, Քարվաճառում և ըստ էության ստացվում է, որ նրանց բանկային պարտավորությունների կատարումը ըստ էության խնդիր էր առաջանում նաև մարդու իրավունքների տեսանկյունից և ուզում եմ այս առիթով շնորհակալություն հայտնել, որ գիտեմ նաև ձեր ջանքերով ու Արցախի կառավարության մենք ըստ էության այս խնդիրը կարելի ասել լուծվել է և այն մարդիկ, ովքեր որ Արցախում ունեին այդպիսի խնդիր, մեծ հաշվով այդ խնդիրը կարելի է համարել փակված։ Եվ ուզում եմ նաև ասել, որ այս ընթացքում մի քանի առիթներով բարձրաձայնել եմ նաև տարբեր քաղաքացիների նմանատիպ խնդիրներ, որոնք հետ պատերազմական ֆինանսական դժվարություններ են ունեցել և մեծապես եղել է ոչ մեր ժողական վերաբերմունք բանկային համակարգի կողմից և քանի որ մենք միշտ քննադատում ենք բանկերին չընդառաջելու համար քաղաքացիներին, ես այդ քաղաքականության փոփոխությունը նկատում եմ և ուզում եմ այս ամբիոնից հնչեցնել, որ իսկապես շատ դեպքերում եղել է առաջընթաց և եղել է ընդառաջումներ քաղաքացիներին, ովքեր որ տուժել են պատերազմից և իրենց կամքից անկախ գեր ծանրաբեռնված ֆինանսական վիճակում են գտնվում։ Նաև ես բարձրաձայնել էի Սոտքի ոսկուհանքի աշխատակիցների վարկային պարտավորությունների մասին, մարդիկ, որոնք որ կոնստրել են իրենց աշխատանքը, խոսքը մոտ 300 աշխատակիցների մասին է և ունեն վարկային պարտավորություններ, այս մասով դեռ չունեմ որևէ դրական արձանագրում, կխնդրեմ նաև այս հարցը որպես գլոբալ խնդիր դիտարկեք, որովհետև 300-ի մեծ մասը ունեն այդ խնդիրը և եթե այս հարցով էլ ունենանք ընդառաջումներ որոշակի զիջումների տեսքով, ես շնորհակալ կլինեմ։ Եվ վերջին խնդիրը, որ ուզում եմ բարձրաձայնել, հիմա շատ դիմումներ եմ ստանում Արցախում ծառայող մեր սպաներից, որոնք ունեն այսօր վարկային խնդիրներ։ Նրանք նշում են, որ որպիսի գան Հայաստան և վերցնեն վարկեր տարբեր բնույթի կամ տարբեր տեսակի, պատճառաբանում են, որ Արցախը ռիսկային գոտի է և մենք վարկեր չենք տրամադրելու և այս մասով ես կուզենայի, որ որևէ ծրագիր մշակվեր և մյուսների օրինակով, որ ունենք դրական լուծումներ, նաև այս խնդիրը կարգավորվեր, որովհետև Արցախում ծառայող մեր սպաները իսկապես պետք է այդ հնարավորություններից կարողանան օգտվել և նրանց նկատմամբ պետության վերաբերմունքը պետք է լինի ընդգծված սիրալիր, ընդգծված սիրահոժար և պատրաստական, որպեսզի մենք նաև այդպես ցույց տանք մեր վերաբերմունքը ինչպես Հայաստանից Արցախում և այնպես էլ Արցախում զինծառայություն իրականացնող մեր սպաների նկատմամբ մեր վերաբերմունքը։ Մարդիկ իսկապես այսօր ունեն շատ ֆինանսական դժվարություններ, որոնց մի մասը փորձում են վարկային ծրագրերի տարբեր միջոցով խնդիրները կարգավորել։ Շնորհակալություն, մի քիչ դրական ստացվեց, բայց այդպես էլ ալինում։